Սիրելիներս, մենք գտնվում ենք մեր սիրելի Պապլավոկ կաֆեին։ Ինձ թվում է, քանի որ հիմնականում դիտում են իմ տարիքային կանայք և տղամարդիկ, և ովքեր գտնվում են օտար երկրում, կարոտած կլինեք։ Ահա, ցույց ենք տալիս ձեզ։ Գիտեք, երբ որ գալիս ես քո քաղաքը, քո Երևանը, անկախ քեզանից դու չես ցանկանում գնալ նորակառույց, էլիտար այդ շենքերը, այդ կաֆեները։ Երիտասարդների համար հաճելի է, որտեղ իրանք սա չեն ճանաչում, բայց սա մեր երիտասարդությունը, սա մեր կյանքն է, որը անցավ, սա կես դարից ավել մերն է։ Եվ դրա համար ցանկացա, որ նկարեմ ձեր համար, որպեսզի դուք էլ ձեր կարոտն առնեք։ Գիտեք ինչ, եկեք մեզ չխաբենք, եկեք չասենք, ինչ կա, որ գնում ես, եկեք չասենք, ամեն տեղ էլ նույն բանն է, ոչ, սիրելիներս, մենք չենք կարոտում այս ջուրը, այս կաֆեները, մենք կարոտում ենք, մենք մեզ ենք կարոտում, մեր քաղաքում, մեր երիտասարդությունն ենք կարոտում, մեր մանկությունը, մեր անցյալն ենք կարոտում։ Թե չէ շենքերը, կաֆեները, ջուրը, ամեն ինչը ամեն տեղ նույնն է։ Դրա համար ուղղակի ցանկացա դուրս գամ ասել ձեզ, եթե ունեք հնարավորություն, գնացեք, վայելեք, բայց ձեզ մի խաբեք։ Ինքնախաբեությունը կործանում է մարդուն, որովհետև ասում եմ սա, որովհետև գիտեմ, որ շատ շատերը գրում են, քննադատում են, ինչ կա, որ գլուխներդ է գովում, ձենները տակտեղից է դուրս գալիս, ոչ, հենց դա է, որ մեր ձայնը տակտեղից դուրս չի գալիս, որ մեր ձայնը դուրս է գալիս կարոտից, սիրելիներս, և այն դուրս է գալիս մեր հոգուց։ Համբուրում եմ ձեզ, ցանկանում ձեզ բարի օր։